Սաղմոս 121 Ես բարձրացնում եմ իմ աչքերը դեպի սարերը, որտեղից կգա իմ օգնությունը։ Իմ օգնությունը Տիրոջից է, որ երկինքն ու երկիրն արեց։ Նա քո ոտքին սահել չի տա, քո պահապանը չի քնի։ Ահա Իսրայելի պահապանը չի ննջի և չի քնի։ Տերը քո պահապանն է, Տերը քեզ հովանի է քո աջ ձեռքի վրա։ Ցերեկ արեգակը քեզ չի զարկի, և լուսինը գիշերը։ Տերը կպահպանի քեզ ամեն չարից, նա կպահպանի քո անձը, Տերը կպահպանի քո դուրս գալն ու մտնելը, այսուհետև մինչև հավիտյան։ Դեպի քեզ եմ բարձրացնում իմ աչքերը, ով երկնքում բնակող, ահա ինչպես ծառաների աչքերը իրենց տերերի ձեռքին են նայում, ինչպես որ աղախնի աչքերն իր տիկնոջ ձեռքին, այնպես էլ մեր աչքերը մեր Տեր Աստծուն, մինչև որ ողորմի մեզ, ողորմիր մեզ, Տեր, ողորմիր մեզ, որ շատ լցվեցին կանարգանքով, շատ լցված է մեր անձը գորոզների նախատինքով և ամբարտավանների անարգանքով։ Տիրոջը հուսացողները Սիոն սարի պես են, որ չի շարժվում և կենում է հավիտյան։ Երուսաղեմի չորս կողմովը սարեր կան, այնպես էլ Տերն իր ժողովրդի չորս կողմովն է այսուհետև մինչև հավիտյան, որովհետև ամբարիշների գավազանը չի մնա արդարների վիճակի վրա, որ արդարներն իրենց ձեռքը չձգեն դեպի անօրենություն։ Տեր, բարի արան նրանց, որ բարի են, և իրենց սրտերով նուղիղ, բայց դեպի իրենց սուրս ճանապարհը ծրվողներին Տերը կտանի նրանց հետ, որ անօրենություն են գործում։ Խաղաղություն լինի Իսրայելի վրա։ Եվ Սաղմոս 122 Ես ուրախ եղա, երբ որ ասացին ինձ, թե Տիրոջ տունը գնանք։ Մեր ոտները կկանգնեն քո դռներում, ով Երուսաղեմ։ Երուսաղեմը շինված է ինչպես քաղաք, որ ինքն իրեն հետ միավորված է, որ այնտեղ վեր են կենում ցեղերը, Տիրոջ ցեղերը, Իսրայելի վկայության պես, որ Տիրոջ անունից գոհանան, որովհետև այնտեղ են դրված դատաստանի աթոռները, Դավթի տան աթոռները։ Խաղաղություն խնդրեցեք Երուսաղեմի համար, թող հաջողվեն քեզ սիրողները, թող խաղաղություն լինի քո պարիսպներում, հաջողություն քո պալատներում, իմ եղբայրների և իմ ընկերների համար ասում եմ ես, խաղաղություն լինի քեզնում, մեր Տեր Աստծո տան համար բարի եմ ուզում քեզ։ Անընդհոր և որդվոյ հոգվույն Սրբո, ամեն։ Այսօրվա տոնը անունը գիտենք ծաղկազարդ է, բայց ինչ կապ ունի Աստվածաշնչի մեջ ծաղկազարդը, որ աշխարի ոչ մի ազգ, որ տոնել են, այս ծաղկազարդը չեն արել, ուղղակի Սիրուն անունը, երևի լուսավորչի ժամանակներից այդ անունը դրել են, շատ Սիրունը տենց գեղեցիկ անունը, բայց շատ հետաքրքիր մի խորհուրդ ունի։ Ես ուզում եմ դուք այսօր ուշադրություն դարձնեք մի հետաքրքիր բանի վրա։ Նոր տարուն, երբ որ եղևնի ենք բերում, կամ հիմա ընդունված արհեստական են առնում, որտեղ էժանն է, այդ եղևնին զարդարում են տարբեր տեսակի բաներով, հաստատ դրանք այդ եղևնու բերքը չեն։ Ճիշտ Աստված ինձ ու քեզ մեզ զարդարում է տարբեր բաներով, որոնք մեր արտադրանքը չեն, Աստծո ձրի պարգևն են, փառք Տիրոջը։ Սա կոչվում Աստվածային շնոր։ Օրինակ, երբ որ մեկը գա ձեզ պատմի, որ
Էս բաները, որ անեք կփրկվեք, հեքիաթներ է պատմում։ Փրկությունը Աստծո ծրի պարգևն է, որ Աստված ամեն հավատացողի տալիս է։ Փրկությունը չես կարա վաստակես, չէ՞։ Եթե փրկությունը վաստակելը լներ, Հիսուսը չէր գա։ Կասեր, բալիկներ ջան, էս բաները արեք, պդի փրկվեք, կթողեր, կգնար երկին, քոր մոտ։ Ուրեմն, էս նոր տարվա տոնածառի խորհուրդը շատ հետաքրքիր է։ Օրինակ, այդպես պլպլան, գեղեցիկ խաղալիքներ են կախում, կոնֆետ, մանֆետ են կախում, որ երեխեքը գան վերցնեն տան երեխեքին, տարբեր ուրախացնելու բաներ են հնարում, բայց հայտնի բանը, որ դա այդ եղևնու պտուղը չի, արգասիքը չի, արտադրանքը չի, դա եղևնու վրա դրած մեկ ուրիշի դրած զարդերն են։ Բայց այս ծաղկազարդը շատ հետաքրքիր է։ Երուսաղեմում տոնելու ժամանակ մեր եկեղեցին օգտագործել է արմավենու ճյուղեր, այստեղ բարդու կամ չգիտեմ այդ ուռենու ճյուղեր, որ ի՞նչ կա վրեն, բողբոջ կա։ Այս բողբոջը իր արտադրությունն է։ Ուրեմն, երբ որ այսօր մենք պետք է քննենք այս երկու վիճակների տարբերությունը, Աստված ուզում է, որ մենք պտղաբեր լինենք Քրիստոսով։ Ի՞նչ է այս պտուղը։ Եվ Աստված ուզում է, անենց մի պտուղ բերենք, որ հավիտյան մնա։ Այս անցյալ տարի շատ նեղվել էր սիրտս, այս թերթերը, գյուղացիները, այս ի՞նչ է, այս ի՞նչ դժբախտություն է, ծիրանը շատ պտուղ է տվել։ Համար քիչ է ուրախանում։ Դու պատկերացնում եք Աստծո սիրտը, ինչ սիրտ ունի։ Օրինակ ես մեկ-մեկ մտածեցի, որ հանկարծ լավա իմ սրտից չի էլի Աստծո սիրտը, կասի, համար այս տարի սրանց ծիրան չտաս։ Հա, ինչ է, շատ բերք է տվել, չիր սարքեք, 100 տարի դրեք օգտագործեք։ Իսկ ի՞նչ անխնամ սիրտ ունենք, անխնամ միտք ունենք, անմշակ հոգևոր կյանք ունենք, և քրիստոնյաներն էլ էին այս բաներն ասում։ Սա ցույց է տալի, որ մենք հիմա ուրիշ տեղեր ենք, Տերը թող մեզ ողորմությամբ այցելի։ Ուրեմն այսօրվա խորհուրդը շատ հետաքրքիր մի խորհուրդ է, ուզում եմ իրար հետ կարդանք։ Եվ ճիշտն ասեմ, այս ծաղկազարդը շատ ընդարձակ նյութ է, մոտ եթե 10 ժամ քարոզանենք, հազիվ սպառենք, որովհետև սրա մեջ մտնում է նաև, հիշում եք, այդ թզենուն նզովելը և այլն, բայց մենք կաշխատենք մի քանի տողով ավարտենք։ Ուրեմն եկեղեցին կարդում է, մենք էլ նույնը, Մաթևոս 21 գլուխ։ Հանուն հոր և որդ ոե ֆոկֆույն սրբո ամեն։ Եվ երբ մոտեցան Երուսաղեմին, եկան Բեթփագե դեպի Ձիթենյաս լեռը, այն ժամանակ Հիսուսն իր աշակերտներից երկուսին ուղարկեց ասելով. «Գնացեք ձեր դիմացի գյուղը, և անմիջապես այնտեղ կապած մի էշ կգտնեք քուռակի հետ, արձակեք ու բերեք ինձ մոտ. Եվ եթե մեկը ձեզ ասի որևէ բան, ասացեք, թե տիրոջը պետք են և իսկույն կուղարկի. Այս ամենը եղավ, որպեսի կատարվի Մարգարեի խոսքը, որ ասում է. «Ասացեք Սիոնի աղջկան, ահա քո թագավորը քեզ մոտ է գալիս, հեզ էշի և էշի քուռակի վրա նստած»։ Այս պատմությունը գիտեք, ես մեկ-մեկ ինձ դնում եմ Հիսուսի աշակերտի տեղը, ասենք Հիսուսն ասեր, գնա այդ դիմացի գյուղը, ընդի մի հատ էշ կտենաս, այդ էշը կապած է, կապը արձակի ու արի, քեզ կգան կասեն, էս ուր ես տանում, ասա տիրոջը պետք են։ Շատ բարդ վիճակը, ինչի համար, որովհետև որպես գող կբռնեին, և դու հա գոռա աճվա, որ դու գող չես, դու պարանն ես արձակել, փաստը, և ես փաստի հիման վրա քեզ կարային դատեին, ամենահեշտը կարայր պրծներ, որ ձեռքդ կտրեին։ Բայց հարցը մի քիչ ուրիշ ձևի է, հիմա դու պատկերացրա, ես ու դու գնացել ենք, այդ էշը արձակում ենք, մարդը գալի ասում, այս ինչ եք անում, ասում ենք տիրոջը պետք է,
Հասմա, տարեք, ոնց դες բան չլինի։ Ուրեմն Աստված ոչ թե միայն մեր միտքը գիտի, մեր սրտի զգացմունքները գիտի։ Աստված կարող է երազներով, տեսիլքներով, ամեն տեսակի խոստումներով մարդկանց սրտերը փոխել, մարդկանց պատրաստել, որպեսզի այդ մարդիկ գան հանդիպեն մեզ։ Աստծո գործը կատարելու ժամանակ, ուշադիր լսի, Աստված կարող է հարյուրավոր, հազարավոր մարդկանց սրտեր փոխել, փխրեցնել, ձևավորել, նրանց նոր մտքեր տալ, որպեսի երբ որ մենք կարողանանք Աստծո գործը գործադրենք, այդ մարդիկ մեզ օգտակար լինեն։ Այս էշի պատմությունը շատ խորհրդավոր է, բայց ամենաչքնաղնենը, տեսեք մենք ինչքան առավել ենք էշից։ Հիսուսը մի էշի կարիքը ուներ, որպեսի հեծներ վրեն։ Եվ Աստված այսօր ուզում է, որպեսի մենք այդ բարի հեզ անասունը լինենք աշխատասեր, որպեսի Աստծո զորությունը կա մեր մեջ ու մեր միջոցով փոխի այս աշխարը, այս վատ աշխարը, սատանայի իշխանության տակ գտնվող աշխարը, մեր երկիրը, մեր ընտանիքները, Աստված ուզում է տակն ու վրա անելով փոխի, վերակերտի, նոր մի բան սարքի։ Եվ երբ այս մարդկանց դուք պատկերացրեք հիմա այդ աշակերտների վիճակը, որ ասում են, գիտես, այս էշը տիրոջը պետք է, հա, ասում են, տարեք, չլնող մնա, էշը գիտեք ինչ է, էլ այսօրվա ժիգուլինը կամ այդ ինչ է այդ ավտոյի անունը, Volkswagen, այսինքն այտենց մի հատ արժեքավոր բան է, տենց էժան մի բան չէր, տրանսպորտային միջոց էր, եւ մարդիկ ասում էին, հավայ, հավայ, տար, տենց բան չի լինում, ձե աստվածային առաջնորդությունը։ Եվ այս աստվածային առաջնորդությունը շատ հետաքրքիր է, այսօր երգեցիք այդ երգը, հա, այդ սքանչելի երգը, միայն դու ես արժան, այդ երգի պատմությունը պատմեմ ձեզ, ոչ ոք չի լսի այդ մարդկանցից։ Ես քանի գիշեր չէի քնում, ասում եմ, այ մարդ, բանաստեղծություն չկա, այն վաղ Տերյանի, Իսահակյանի, Հովհանես Թումանյանի այդ բանաստեղծությունները չկային, որ մենք երգ գրենք։ Մենք էլ ուզում ենք գնանք Ռուսաստան ավետարան քարոզենք, այ մարդ, ասում ենք, բա բանաստեղծություն չլի, մեկ է սրտիս մեջ Աստված դրեց, այդտեղ ասեց, բայց ես բանաստեղծ չեմ, Աստված ասեց, հայ նեղ Աստծո, իհարկե բանաստեղծ ես, ես մի հատ թարգմանություն ունեի, այս թարգմանությունը բացեցի, որտեղ բանաստեղծությունները բանաստեղծության ձևով էին գրած, եւ մենք շատ էինք սիրում հայտնության գիրքը, բացեցինք հայտնությունը, առաջի երգն է սա, միայն դու ես արժանի այդ գիրքը վերցնելու, տեսակ բանաստեղծությունները, հայրենը գրեցինք, տեսանք չի լնում, սխալ բաներ կա մեջը, հետո վերափոխեցինք, այս երգը հաջորդ օրը, որ կիրակի տարանք, աղոթատեղը կարդացինք, մյուս չորեքշաբթի երգը գրած էր, հետո երգը թարգմանեցինք ռուսերեն, մենք չենք կարող թարգմանենք, այդքան էլ լավ չէր ստացվում, վերջը, գնացինք առաջի այս պատահած ժամանակ, որ Մոսկվա գնացինք, լավ հիշում եմ, դա 79 կամ 80 թվի գարունն էր, հլը ցուրտ էր, գնացինք, այս երգը, որ հայերեն երգեցինք, սրանք վատացան, ասին, այս ինչ երգը, եկեք թարգմանենք, դու մի ասա, այդտեղ այդ մեր քույրերից մեկը, որ շատ էինք սիրում, հետո տենց ծանր հիվանդությունով մահացավ, ինքը տենց հայտնի բանաստեղծ է, մենք չենք իմացել, Մարինե էր անունը, ամուսինը Ռուսաստանի ամենահայտնի բանաստեղծներից մեկն է եղել, ես չենք իմացել, քույրիկ է գալիս, ա բարևը, մենք պաշպճը, մենք այդ պաշպճելն էր Ռուսաստանից մնաց, ինձ Ջեման ասում է, այդ տղա ամոթ այդ աղջիկներին կնանը քոնց մի պաչի, ես ձեն չհանեցի, մեկ է տեսա, ինքը չէ բանում, որ պաչպչվում, ասի չէ, բայց ինչ ես անում, ասիքը լավ սովորություն էր, որ մեզ ռուսերից եկավ, հարցի էությունը ինչ էր,
Էս ռուսները որ թարգմանեցին, շատ սիրուն էր ստացվել քան հայերենը։ Եվ ես երբը սկսեցի երգել։ Ուկի մի հատ տղա է կա մեր մոտ, չգիտենք ով է։ Ասեց լսի։ Կարող այս պետությունը ձեզ գրգել է, որ այս երգը երգեք։ Ասեց պետությունը խի աղրգե։ Ասեց ստե գրած է բոլոր ազգերից, ցեղերից։ Դու մի ասա, 80 թվի Մոսկվայի օլիմպիադային են պատրաստվում, այս տղեն էլ մտածում է, այսի օլիմպիական երգը։ Այս երգը գրել ենք, որպեսի տարածվի եւ այդ օլիմպիադայում երգեն։ Վերջը, շատ ես ինչ տեսա, երբ որ դու հավատքով մի հատ քայլ ես անում, չէ՞։ Մի քիչ Հիսուսին լսում ես։ Գնում ես այդ դիմացի գյուղը։ Եվ անտրամաբանական բան ես անում, այդ էշին արձակում ես, որովհետև Հիսուսն է ասել, ուրախալի լսում ես, չէ՞։ Եվ այդ էշը կարա մեծ գործ անի, որ հիմա կտեսնենք։ Մենք այդ էշի նման բաներ ենք, կամած հնազատվեցինք տիրոջը, եւ հետո այդ երգը թարգմանվեց լեհերեն, հա, ֆրանսերեն եւ տարբեր ազգերի լեզուներով։ Հիմա ինչ ասում։ Այս տղեկը գնացել են, այս արձակը բերել են։ Մաթեոսը ինչ ա գրում։ Իմացաք, չէ՞ ինչ եղավ ասմա։ Մարգարեությունը կատարվեց։ Ասեք եկեղեցուն, ասեք Սիոնի աղջկան։ Ահա քո թագավորը։ Ինչ հետաքրքիր բանը։ Ահա քո թագավորը քեզ մոտ է գալիս, հեզե Էշի ու էշի քուրակի վրա նստած։ Այս հես թագավորին հետո մենք նայում ենք հայտնության գրքի մեջ։ Ահեղ մի թագավոր։ Այս թագավորը նստած է ձիու վրա, սպիտակ ձի, եւ այս ձիու արջևից, հետևից հրեշտակները սարսափելով են գնում, եւ նա գալու է աշխարհը ու դատելու է աշխարհը, եւ հաստատելու է իր հավիտենական հզոր թագավորությունը, որը վախճան չի ունենալու փառք Տիրոջը։ Բերեցին էշն ու քուրակը, դրանց վրա գցեցին իրենց հանդերձները եւ նրան նստեցրին վրան։ Ես շատ եմ ուզում այս հանդերձի պահը մենք գլխին գնենք։ Ուրեմն այս հանդերձները տոն էր, մարդիկ եկել էին Երուսաղեմ։ Տոնորերին մարդիկ այսօրվա նման չէր, որ մի քիչ միջի խավի մարդը մի քանի շոր ունի, մի հատ շոր ունեին։ Մի հատ հագնում էին գործի ժամանակ, մի հատ հագնում էին տոնին, տոնը որն էր, գնում էին Երուսաղեմ։ Եվ այդ թանկ, շատ թանկ շորեր էր, ամբողջ մի կարողություն էր։ Եվ այս ամբողջ կարողությունը այս մարդը գցում է էշի վրա, որ Հիսուսը նստի։ Իսկ մնացածը, երբ որ տեսան, որ Հիսուսը նստել է այդ մարդու շորի վրա, երևի նախանձեցին, իրանք շորը ավելի ներքև գցեցին գետնի վրա, որ այդ էշը տրորելով գնա։ Էսի շատ մեծ զոհողություն էր։ Դուք պատկերացրեք մի հասարակարգ, որտեղ մարդիկ մի հատ տոնական շոր ունեն, եւ այդ շորը գցում են գետնին։ Ինչ ունես դու, որ մի հատը տար Հիսուսին, ու Հիսուսը կվերցնի, ճոխ մի բան կսարքի, սքանչելի մի աստվածային բան, եւ այս աստվածային բանը քեզ կյանք կտա, քեզ կնորոգի, քեզ կթարմացնի, քեզ Աստծո էությանը հաղորդ կդարձնի։ Հեսա կտեսնենք, թե դա ինչա, ոնց է կատարվելու։ Խիստ մեծ բազմություն իրենց հանդերձները ճանապարհին փռեցին, ոմանք էլ ծառերից ճյուղեր էին կտրում, սփռում ճանապարհին։ Արջևից հետևից գնացող բազմությունը աղակում էր եւ ասում. «Օֆսաննա Դավթի որդի, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը, օֆսաննա բարձունքներում»։ Եվ երբ մտավ Երուսաղեմ, ամբողջ քաղաքը դղրդաց, ասում էին. «Ով է սա»։ Եվ ժողովուրդը ասում էր. «Սա Հիսուս Մարգարեն է Գալիլեայի Նազարեթից»։ Շատ հետաքրքիր է, որ
մի քանի բան կար, նախ Հիսուսը մարգարեջ էր, բայց սրանք մարգարե են դավանում։ Ուրեմը տեսնում եք, որ ինչ-որ սխալ բան կար ժողովրդի մեջ, ինչ-որ տկարություն կար մարդկանց մտքերի մեջ, Աստծո խոսքը ասում է, որ սա թագավորն է Սիոնի, այսինքն Մեսիան է, Քրիստոսն է, Աստված է մարմնով գալի, որպեսզի իր թագավորությունը, իր հավիտենական և օրհնյալ թագավորությունը հաստատի։ Եվ միշտ հիշեք, այսօր շատ կարևոր մի հատ բան է, սա սկզբունք, որ ուզում ենք կիրառենք։ Երբ որ Հիսուսը մտավ Երուսաղեմ, մտավ տաճար, ինչ արեց, մաքրեց։ Ուրեմն, երբ որ մարդիկ կարան ասեն ձեզ, որ Հիսուսը իմ սրտի մեջ է մտե, և դուք կտեսնեք, ընդեմ մաքրություն չկա, չհավատակ։ Ինչ հրաշք էր տեսնեք, չհավատակ։ Ուրեմն, տեսնում ենք, որ մարդկային միտքը տկարություն ուներ, մարգարեությունն էր կատարվե, տեսածներին էլ չէին հավատում, հսկա բազմություն գոռում էին, Օֆսաննա, այսինքն փառքեզ Տեր Աստված, փրկի աղաչում ենք, և այս ամեն աղաղակների մեջ այս մարդիկ պիտի ոտքի կանգնեին և հավատային, որ սա Աստվածը մարմնով եկած, բայց ժողովուրդը մարգարեից այն կողմ չէր գնում միտքը, և սա քայքայում էր առաջ բերում։ Հայ եկեղեցու ընդհանուր դավանաբանական հիմքը սա է, որ թե հաղորդության ժամանակ, թե մկրտության ժամանակ, Աստված ինքը գալիս է մեր սրտի մեջ ապրելու։ Այսօր մեր եկեղեցում, մեր հավատացյալների մեջ մի քանի տեսակ մարդիկ կան։ Մի մարդ ասում է, կարող է, այդ է ճիշտ է, բայց երբ որ դուք ասում եք, դա հպարտություն է, ի՞նչն է հպարտություն։ Դու պատկերացրեք, սիրելիներ, տոնածառ ասում է, հլը նայեք, ինչ լավ պլպլիկ խաղալիքներ ունեմ, է ինչ անենք, հոգով պտուղը չի, ինչ կատեղ, ուղակի այդ տերը, որ այդ տոնածառը առել է, հա, այդ տերը կարա ուրախանակ, ասի ինչ լավ եմ զարդարե, վրեն այդպես կանֆետներ եմ դրել, որ տունը մտնող երեխեքին տամ և այլն, ես էլ է հետաքրքիր բան։ Այսինքն տոնածառը դե ինչի վրա զարմանա։ Գիտեք, այդ պլպլիկները ապակուց են սարքում, շատ գեղեցիկը տենց փայլում է, որ անհնար է մեկ ուրիշը տենց փայլել տան։ Այսօր տեսակ-տեսակ թղթից սարքում են, բայց այդ գեղեցիկ այդ ապակե փայլը չունիշը, բայց դրա տկարությունն էլ էն է, որ շատ փխրուն է։ Այո, այս կյանքը շատ փխրուն է, մենք չենք կարա բռնենք, կփլվի, մենք աղոթքով բռնենք։ Ուրեմն, Աստված ուզում է, որ այս ծաղկազարդի, այս խորուրդը մեր սրտի մեջ կիրառենք։ Ինչպես? Ուրեմն, դուք լսեցիք այսօր, որ կան մարդիկ, որ եթե ասես Քրիստոսը կամ Աստծո հոգին իմ մեջը, ով ասում են, դու մեծամիտ պարծենկոտ մարդ ես։ Ես մեծամիտ ու պարծենկոտ չեմ, ես չեմ կարա ճշմարտությունը թաքցնեմ, ես չեմ կարա ասեմ, ո, Հիսուսը մարգարե է, չէ, Հիսուսը մարգարե չի, Հիսուսը Աստվածը մարմնով եկած, և այդ Աստված ինձնից հեռու չի, Աստված ապրում է իմ սրտի մեջ, հա, ասի փաստը, այս փաստի պատմելը կոչվում է վկայություն, դուք էլ, եթե ստեղ մարդիկ կան, ովքեր չեն հավատում կամ կիսատ պրատ են հավատում ես փաստին, կարող են ասել Հիսուս, արի սրտիս մեջ, փառք ես Հիսուս, ների իմ մեղքերը, բնակվի իմ ներսում, ամեն։ Մենք ես բանին հավատում ենք։ Երկրորդ դժվարությունը ես նյութի, Երուսաղեմի ես մուտքը կամ ծաղկազարդի դժվարությունն ես է, որ մարդիկ ուզում են ռեալ գործերով տեսնեն քո մեջ Աստծո ներաբնակությունը։ Այստեղ արդեն տոնածառի խաղալիքները չեն օգնի, դրանք մենք նմանեցրինք հոգևոր պարգևների հետ, գոռա, ճվա, դևեր հանի, ինչ ուզում ես արա, ինչ հրաշք ուզում ես արա, մարդը ուրիշ բան է ման գալի, Աստված գալիս է
Թզենու ծառին նայում, տեսնում է ծառը շատ սիրուն է։ Երեք մասիսից երկու եղբայր եկել էին զեյթուն, ասին, «Էս ի՞նչ է», ասին, «Ծառը, կթողեք մշակենք»։ Իմացա մի երկու բռնին ինչքան հաս ճյուղեր կա, ասին, «Էս պետք է անցյալ տարի, նախանցյալ տարի կտրացնեի»։ Կտրին, կտրին, կտրին։ Մեկ էլ հերթը հասավ խաղողներին։ Հա, այս խաղողները այն խաղողները չեն, որ պտուղը տալիս են ու որտնում է, հա։ Բռնին, դրին, քոքահան արին։ Ես ուրախ նայում էի։ Այդ քոքերն էլ պոկեցին։ Դու մի ասա, հետները շատ հետաքրքիր խաղող էին բերել, արմատակալ, ու դրանք տնգեցին։ Ասեցինք, բա ո՞նց անենք, ո՞նց, քանի օրը մեկ ջրենք, լսիք, հա, լսում ես, օրենքը գիտեք ո՞նց է, ասես չի կարելի ջրել, մենք ինչ ջրել ենք, էդի հերիք է։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, այս մարդիկ պտուղը նայեցին, «Էս ձեր ծառերը շատ լավ է, շատ լավ հով է անում, շատ լավ կամար է, շատ լավ վերևները տենց խաղողներա կախվում, բայց չես կարա ուտես, թթույա»։ Ինչ արին, դրին ու քոքից կտրեցին։ Աստծոն ուրիշ բան է հետաքրքիր, Աստծոն հետաքրքիր է մեր ապրած կյանքը, մեր տված պտուղը, որ հավիտենական պիտի մնա։ Նայեք, մենք բոլորս ապրում ենք, մենք ամեն մեկս մեր ընտանիքը ունի, մարդկա մենակ ինքնա, իրա գլուխնա, էդ էլ իրա ընտանիքնա, ամեն մեկը տարբեր տեսակի հոգսեր ունի, և ես հոգսերը վերջ չունեն։ Այսօր Արամ եղբայրը շատ հետաքրքիր պատմեց իրա առողջության, իրա կնոջ առողջության մասին, և Աստված շատ է ուզում, որ մենք աղոտք անենք, որ ուզում է, որ բոլորս իրար հետ աղոտք անենք, թող Աստված մեր բոլորիս ընտանիքներին առողջություն ու ողորմություն անի։ Բայց հարցը ուրիշ բան է, հարցը այն է, որ մենք, Աստված ուզում է, որ մենք պտուղ տանք, և այդ պտուղը մնա։ Ինչ է նշանակում մնացող պտուղ։ Այսեք, իմ ասածը ինչ էր, Աստված քեզ ծիրանը տվե շատ, չէ։ Ես չեմ ասում, գիտես, փող շատ ունես թե չէ։ Ունակ, ես գյուղագրական կյանքը գյուղագրությամբ շատ եմ զբաղվել, հայ ժողովրդի առողջության հիմնական բանը մի քանիսն է եղել։ Առաջինը, որ գարունը բանջարեղեն են կերել, ջրիկ ճաշ։ Երկրորդը, որ չիրը պահել են, չրով ճաշ են շատ կերել, այսօր ոչ ոք չի ուտում։ Գիտեք ինչ են ուտում, ով գիտի։ Սատանա խաբելը, հետամնացությունը, չիրն էլ մի բան է, որ ուտես, այո, շատ մեծ բան է, չիրը պահածոճի, որ երացնես մեջը ինչ օրգանական նյութ կա, քայքայվի, չիրը արևի էներգիան միացրել է այդ պտղի էներգիային, մաքուր մնացել է, էփում ես ուտում ես։ Աստված մեզ ինչ խորհուրդ է տվել, գիտեք, ասում է, «Էդ քո հայրերի դրած այդ սահմանները մի խախտի»։ Մենք այդ ցանկերը խախտում ենք, բաներ ենք հնարում, այն օրը ձեզ պատմեցի, չէ, Ամերիկայում քանի հատ կլինիկայում բացես, ջահել աղջիկները մենակ տորթ են կարում ուտեն, դրանց ըտե բուժում են, որ կարանան ուրիշ բան էլ ուտեն։ Հայ աղջի, եկի աղջիկ ես, եկի մարդ ես, վակու ուղիղը չի աշխատում, որ տորթը սնուն չի, հա, լավ հաճույքը, հա, լավ էներգիայը, հասկացանք, որ մեր աղջիկը ինքան տորթ է սիրում, ուրիշ բան չի կարացե ուտի։ Մենք մեր հայրերի սահմանները խախտեցինք։ Ծաղկազարդի հիմնական տոնի այս էությունը ինչ է, որ մենք երբեք չամաչենք, վկայենք ճշմարտությունը։ Այո, Աստված ապրում է իմ սրտում, չես հավատում, կանչի քո սրտի մեջ էլ կգա, ես ինչ է, ես խիպտի ինչի պիտի ամաչեմ Աստվածային ճշմարտությունները, բարձրաձայնեմ, Աստվածային ճշմարտությունները հայտարարեմ,
Ուրեմն հաջորդ մի բանն էլ այս ծայրահեղության այն է, որ առաջինը ձեզ ասեցի, այմար դուք հպարտեք, գոռոզեք, ոնց եք ասում Աստված ձեր մեջ է։ Երկրորդ ծայրահեղությունն էլ այն է, որ միկրոսկոպով դրած մեզ կարան նայեն, բա որ Աստված մեջ է, խես փռշտում։ Հա, ի՞նչ կա որ Աստված Ղազարոսի հետ էր, իրան երկինք տարավ, շատ ծանր էր, հիվանդ էր, ի՞նչ։ Մեր ուղեղը միակողմանիությունից պետք է խույս տա, եւ այս խույս տալու համար եկեղեցին ծաղկազարդը դրել է հենց այս կիրակի, ինչի համար, որտեվ 5-7-ի ամենամեծ տոնն է մեր եկեղեցու, տարին մի անգամ է այդ տոնը, հաղորդության խորհրդի հաստատումը։ Եվ Աստված ուզում է, որ այս սուրբ հաղորդությանը մենք գնանք ոչ թե ցնորամիտ գաղափարներով, կեղծ գաղափարներով, կեղծ վարդապետություններով, ապա առողջ մոտեցումով մենք գնանք, որ այո, մենք գնում ենք այս սուրբ հաղորդությանը, մենք գնում ենք այս սուրբ հաղորդությանը միանալու, գնում ենք որպեսի ասենք, Հիսուս փառք քեզ, որ դու իմ մեջ ես, օգնի քո ձայնդ լսեմ, օգնի քեզ փառաբանեմ, ոչ թե մենակ խոսքերով, հապա իմ ապրած կյանքով, Տերը թող արժանացնի այս փառքին։ Այսօր մենք երկու տեսակ ծառերի քննարկեցինք։ Առաջինը այս տոնածառն էր, որ բերում ենք տուն վրեն, ինչ ասես կպցնում ենք, եւ սա մեզ հիշեցնում է Աստծո պարգևները, որ Աստված առատությամբ մեզ տալիս է, չէ՞։ Երկրորդ մենք հիշեցինք այս ծաղկազարդը, որ անպայման բողբոջուն այդ գեղեցիկ ճյուղերն ենք բերում, որ Աստծուն փառք տանք, ճոճենք իր առջև եւ ասենք, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը, հա՞։ Ըս շատ լուրջ հարց է, եւ Աստված իրոք մեր կյանքը ուզում է փոխվի, ասում է բալեկս, պուճուրներս, սիրելիներս, դու կարող ես շատ պարգևներ ունենակ, ամենքդ զանազան պարգևներ ունենակ, եւ այդ պարգևները Աստծո փառքին ծառայեցնեք, բայց Աստծո փնտրածը պատուհն է, եւ այս պատուհը հավիտենական մնացող մի պատուհ է, եւ Հիսուսը այդ պատուհը փնտրելու համար գնաց աշակերտների հետ այդ թզենուն մոտեցավ, այս թզենի շատ սիրուն ծառ էր, ճյուղերը մշակած էր, տերևները մեծ էին, եւ բնական էր, որ Հիսուսին այդ երկու բանը չէր հետաքրքրում, ոչ ճյուղերի գեղեցկությունը, ոչ տերևների փարթամ լինելը, հապա ման եկավ եւ պատուղ չգտավ։ Մի քիչ դժվար է սա գալու ասելու, բայց Աստվածային էսի օրենքն է, Քրիստոսը գալու է, երեխեք, սիրելի եղբայրներ եւ քույրեր, Քրիստոսը գալու է, նա գալու է եւ պիտի չուշանա եւ արդարը հավատքով է փրկվելու, գալու է Քրիստոսը, բնավ չի ուշանալու, եւ Քրիստոսը երբ որ հայտնվելու է, նայելու է, ծից սիրուն ծառա, ից սիրուն ճյուղեր են, ինչ գեղեցիկ ու փարթամա դասավորված, բայց ուրիշ բան էլ է նայելու, ինչ լավ է, ասում է Հիսուս, բայց փնտրեց ու պտուղը չգտավ, եւ Քրիստոսը նզովեց այդ ծառին։ Այս վերջերս, իսկ մի քանի օր առաջ, ես Հռոմի պապի, գիտեք, կաթոլիկների հետ այս տարի մեր տոնը, զատիկը նույն օրն է, չէ՞։ Եվ սրանք հետաքրքիր, այս մարդը շատ հետաքրքիր մի հատ մարդ է, այս պապը, չգիտեմ ոնց մարդը, ինչ իմանամ, բայց դրսից, ուրեմն այս ոտն լվային, ասում է, եստի գնամ բանտը, կարդացիքը, անչափահասների բանտը, եւ այդ անչափահասների ոտները պիտի լվանամ, իսկ 5-7-ի պատարակը, որ ամենակենտրոնական պատարակն է, ոնց որ մեր եկեղեցում իրանց մոտ էլ, 5-7-ի պատարակին այդ հարուստ մարդկանց որդի հրավիրի, մոտապես կեսը Հռոմի ամենաաղքատներին պիտի կանչեն, թե դա քրքիր է։ Ես ի՞նչ մտածեցի, եվ Աստված մեզ էլ ասում է, մենք էլ ուզում ենք
Ministerներին ավետարան քարոզենք լավ, բայց Աստված մեզ այդտեղ չի գրկում։ Աստված ասում է գնացեք եւ ում հիշեք աղքատներին ավետարան քարոզեք։ Երբ որ Հովանես Մկրտիչը ուզեց ստուգի, որ ես Հիսուսը ի՞նչ է, Հիսուսն է թե չէ, ի՞նչ ասեց, հիշում եք, ասեց գնացեք Հովանես Մկրտչին ասեք, աղքատներին ավետարանը քարոզվում է, թող հանգիստ լինի։ Վերջ, ամենամեծ նշանը։ Ես մի շաբաթ մնացե Հիսուսի հրաշափառ հարության տոնին, սքանչելի տոնին, մեր քրիստոնեական պատմության կամ վարդապետության դավանաբանական գիզակետն է Քրիստոսի հարության տոնը։ Եվ երկու մեծ մաղթանք ունեմ ձեզ։ Առաջինը, որ անկեղծ սրտով մասնակցենք այս 5-7-ի պատարակին, սրտերն էս չար խշմտանքից մաքրված, նորոգված, երբ որ Քրիստոսը գալիս է մեր մեջ, սկսում է մաքրել, թույլ տանք, որ մեզ Աստված մաքրի իր փառքի համեմատ։ Հաջորդը, որ մենք էս Քրիստոսի փառահեղ տոնը, հարության տոնը, հավատանք, որ Աստվածային էս նվերը, մեղքերի թողության նվերը, որին մենք շնորք ենք ասում, որ այս շնորի հետ մենք ստանում ենք նաև զորության հոգի, Սուրբ Հոգի, զորություն, ուժ, կարողություն, որպեսզի այս աշխարհի, սատանայի դժվարությունները ոչ թե մենք հաղթահարենք, ապա հաղթանակով դուրս գանք, փառք Տիրոջը, ամեն։